Ոսպով առատ բանջարեղենով վիտամինաշատ ու գունառատ այս աղցանը սիրում են բոլորը, քանի որ ստացվում է չափազանց համեղ։ Կարող եք պատրաստել Մեծ պահքի ընթացքում և անուշ անել, երկար ժամանակ պահում է հագեցվածության զգացումը։ Մանր խորանարդների ենք բաժանում մի քանի հատ թարմ վարունգ, մեկ բուլղարական պղպեղ, մեկ-երկու գլուխ կարմիր սոխ։ Այս աղցանը հարուստ է բուսական սպիտակուցներով և վիտամիններով, համարվում է դիետիկ։ Թարմություն հաղորդելու համար առատ համեմ ենք մանրացնում, որքան շատ, այնքան լավ։ Քերիչի խոշոր անցքերով անց ենք անցնում մեկ միջին չափի գազար և մնում է միայն միացնենք բաղադրիչները։ Մեկ բաժակ ոսպը պետք է խաշել թույլ աղաջրի մեջ, այնքան որ հատիկները մնան ամբողջական։ Աղցանին թթվաշություն հաղորդելու համար կավելացնենք կես կիտրոնի հյութ, կհամեմենք աղով և սև պղպեղով, մի փոքր բուսայուղ, մի լավ խառնում ենք և վերջ, աղցանը պատրաստ է։ Սիրելիներս, մի մոռացեք բաժանորդագրվել Հայկական խոհանոց ալիքին, քանի որ իմ ալիքում ամեն ինչ շատ պարզ և հեշտ է։ Առայժմ։